Արթուր Խաչատրյան ավեց։ Պարոն Սիմոնյան, ինձ տեղեկացնեք, վերջի ընդհանրապես 3 տարիների ընթացքում կամ 5 տարիների ընթացքում ծառայողական մեքենաների թվի փոփոխության ինչ միտում են կարձանագրել Հայաստանում։ Կոնկրետ ինչ թվ է, ինչ թվ է։ Այսինքն ինչքան ծառայողական մեքենա ա եղել ընդհանրապես 2018 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ, ինչքան ունեն 22 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ։ Շնորհակալություն, այդ սահմանաչափերը ես նորից իմ խոսքի մեջ նշեցի, որ բերված են համապատասխան որոշումներում կառավարության, այնտեղ թվային տեսք ունի այդ ամեն ինչը։ Կարելի է բացել եւ նայել։ Հիմա այս ամբողջ օրենքի նախագծի իմաստը հետեւյալում է, որ որպեսզի լիազորող նորմ սահմանվի, որպեսզի կառավարությունը կարողանա միասնական որոշմամբ այդ չափորոշիչները սահմանել։ Եթե հստակ կոնկրետ թիվ եք ես պահին ուզում, չեմ կարող մատն նշել, բայց կառավարության համապատասխան որոշումը եթե բացեք, ծանոթանաք, տեսնեք թվերը։ Շնորհակալություն։ Կամ առաջինից երկրորդ ընթերցում կարող եմ այդ թվերը արձագանք բանախոսություն։ Հա, պարոն Սիմոնյան, ես ինչ կարող եմ անեմ, հավատացնում եմ ձեզ, բավականին լավ գիտեմ։ Ես համար ես հույսերը բայց ձեզ։ Ուսե ազգային ժողովում եք գտնում, ոչ թե ԿՎՆ-ում։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ, խնդրում եմ զեկուցողին ասեք, որ ինքը հարգանք դրսևորի եւ հասկանա որտեղ գտնում։ Խնդրում եմ ինձ մի ասեք, թե ես ինչ են անեմ։ Ուրեմն ձեր խնդրում եմ ձեր հարցիչնի ասել, թող ինքը ինչ չասի, ես ինչ անեմ։ Պարոն Խաչատրյան, ես անպայման կանադառնամ այդ խնդրին, խնդրում եմ ավարտել ձեր հարցը։ Ուրեմն ես խնդրում եմ առաջինից երկրորդ քննարկում, երկրորդ ընթերցման ժամանակ բացեք եւ այդ թվերը ներկայացրեք։ Ավելացնելու բան ունեք, պարոն Սիմոնյան։ Ոչ։ Պետք է խնդրեմ, որպեսզի հարց ու պատասխանի ընթացքում հարգելի գործընկերներ կոռեկտություն ցուցաբերենք եւ փոխադարձ հարգանքի մտնոլորտում անցնի այս քննարկումները, մանավանդ որ մի աշխարհացում սպանել չեն քննարկում, էլի որ վիճաբանությունը ստացվում։